Իսկ երբ որոշեցիք իրար հետ առաջին նախագիծն անել։ Կոնկրետ հիշում եք այդ օրը, չգիտեմ, Դե համերգը համարվում է նախագիծ 5-րդ կուրսում։ Այո, վերջին զանգ է։ Ռոք բենդ ենք ստեղծել։ Այ ճիշտ է, դա ամեն ինչ շուտ էր։ Ինչավես։ Gemtown էր անունը։ Gemtown խմբի մասին լսել ես։ Ոչ ոք չի լսել։ Ուրեմն ստեղծեցինք։ Ունեցել է երկու համերգ։ Ինչի Gem ու Town։ Քաղաքի Որտեղ մենք jam էինք անում, չէ, jam ոնց էր այդ իմպրովիզացիա, հա, քաղաքի քաղաք, հա, ինչ որ տես իմպրովիզի քաղաք։ Մենք 4 հոգի ենք։ Մենք ունեցել ենք 3 ինչ որ բան, մեկը Բրյուսելում։ Հա, հա։ Երկրորդը ԱԼՄ-ում։ Հա, մինչև այդտեղ կհասնենք, այս համերգ Որտեղ սիրողը չի եղել։ Չէ, դու չէիր եղել։ ԱԼՄ-ում։ ԱԼՄ-ում չես եղել դու։ Հա։ Ես ուզում եմ հասկանալ, բայց զանգել եմ։ Ամենաանսպասելի քեյսն եք դուք հիմա հանում լույս ադամ դե բա սենսացիա Այսինքն դուք ադամանդներ եք։ Չէ, էդի միջև է, դեռ չկար ադամանդը որպես բան, ուղղակի առավոտյան շոու էր, որտեղ մեզ կանչել էին ու նվագում էինք, բայց նաև եղել ենք հանրայինի եթերում։ Հա, Գոհարն էր Գասպարյան վարում այդ 2 ժամանոց, լսի, ես վերջերս գտել ենք դա, 2 ժամանոց ուղիղ եթեր, որտեղ մենք բացարձակ սխալ երգող, սխալ նվագող ու ստում ենք։ Տենց ներկայանում ենք որպես լեգենդար երաժիշտներ, Գոհարն մեծահոգաբար մեզ լսում է, ասում ենք դե խումբ ենք, արդեն մտածում ենք հյուրախաղերի մասին, նոր ալբոմների մասին, ասենք ուղղակի մի հատ Բրյուսելում թեթև համերգ ենք տվել։